Western Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդաշարի շրջանակներում այսօր կզրուցենք Աշոտ Դպիր Արևշատյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արևշատյան, շնորհակալ ենք հարցազրույցի իրավերն ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Արևշատյան, հայերը այս տարածաշրջանում ապրել են հազարամյակներ շարունակ։ Եկեք միասին այսօր անդրադարձ կատարենք միջքրիստոնեական և հետքրիստոնեական շրջանին։ Արդյոք հայերի համար հեշտ էր ընդունել քրիստոնեությունը որպես պետական կրոն և ո՞րն էր քրիստոնեությունը պետական կրոն դարձնելու հիմնարար պատճառները։ Հայերի համար հեշտ էր թե դժվար, մենք նախ պետք է անցնենք միջքրիստոնեական այդ ժամանակաշրջան, ինչից ելնելով կարող ենք ասել ինչի համար կարող էր հեշտնել կամ դժվար։ Երբ որ մենք նայում ենք մեր պատմությանը, ոչ միայն ուղղակի աշխարհային, որ մեզ հասել է անտիկ շրջանի հույն, այլ ռոմեական այդ պատմիչներից, այլ նաև Մովսես խորենացուց, մենք տեսնում ենք, որ մեր պատմությունը գալիս է արդեն հայկ նահապետի շրջանից, և դա ոմանք առասպել են համարում, բայց իրականում դա շատ լուրջ իրականություն է, որը մենք գրքի մեջ գիտականորեն ամբողջովին ապացուցված է Հայաստան առաջագործությունից մինչև երկրորդ գալուստ։ Այսինքն այդ ժամանակ հայկ նահապետը արդեն իսկ մի աստվածության հետևող էր, այսինքն նոյ նահապետի հետ ապրել մի վայրում, որը կոչվում է Արարատյան երկիր, այսինքն այն հավատքը, որ կար ի սկզբանե, մենք նորից դարձանք քրիստոնեությամբ այդ նույն հավատքին, ոչ թե մենք հանկարծ ինչ-որ օտար կրոն եկանք, ընդհակառակ եղել է ժամանակ, երբ որ մենք մեր հավատքից հեռացել ենք, ընկել ենք օտար կրոնների մեջ, քրիստոնեությամբ մենք նորից դարձի եկանք մեր իրական աստված պաշտությանը։ Դրա համար կոչվում է հայոց մեծ դարձ, դարձ ինչ է, դարձի գալ, ինչ-որ մի բանի ետ գալ, դարձի գալ նորից այնտեղ։ Այնպես որ քրիստոնեությունը մեր համար որպես այդպեսին օտար չէր, օտար եղել են բոլոր են բազմաթիվ կրապաշտական համակարգերը, որոնք մինչ քրիստոնեությունը մենք ունեցել ենք։ Ունեցել ենք կրակապաշտություն, ունեցել ենք հեթանոսություն, ունեցել ենք նույնիսկ հնդկական այդ կրոնների ինչ-որ տենց աղանդներ, որոնք Հայաստանում եղել են ըստ մեր պատմահայրերի։ Մի խոսքով, նույնիսկ եղել է ժամանակ, երբ որ հայերը պաշտել են նույնիսկ Բելին որպես պաշտամունքի առարկա, այսինքն այն թշնամու, որ եղել է որպես հայ ժողովրդի, այսպես ասած, խորհրդանիշ թշնամի, նույնիսկ պաշտել է որպես աստվածություն, այսինքն երբ որ իրական աստված պաշտությունից ընկան տարատեսակ կրոնների մեջ, և այն հեթանոսությունը, որոնք մենք իբր թե մեր հայկական, հեթանոսական, անահիտ, մյուս բաներ, դրանք իրականում մենք տեսնում ենք բոլոր Ստրաբոնի մյուսների, դրանք պարսկական կրոններ են, որոնք մենք ընդունել ենք։ Տիգրան Մեծի ժամանակ ընդունել ենք, ասենք, հունական հեթանոսություն, ռոմեական, մյուս բաներ, բոլորը եղել են մեր համար օտար, բայց երկար ժամանակ մենք եղել ենք այդ իրավիճակի մեջ։ Բայց ինչի՞ հենց մենք դարձանք առաջի քրիստոնյա պետությունը, որովհետև հենց առաջին հենց այստեղ էլ այդ նույն աստված պաշտությունը, երբ որ դրախտ արարվեց երկու գետերի ակունքների մոտ, Տիգրիս և Եվֆրատ, որոնք բխում են մեծ հայքից, և բնականաբար մյուս գետերն այդտեղ պետք է բխեին, ինչպես որ Փիսոնն ու Գեհոնը, որը Եփրատն ու Ճորոխն են այսօր, դրախտն էլ գտնում հենց այդտեղ։ Ուրեմն մինչ ջրհեղեղ բոլոր դրամատիկ բաները, որ կապված են մարդկության հետ, իրականացվել եղել են Հայաստանում։ Ադամի Եվայի այդ մեղսագործությունը, մահը, ինչպես աշխարհ մտավ, մնացած նաս բաները։ Եվ դրանից հետո էլ, երբ որ ջրհեղեղ եղավ, առաջի փրկության, մարդկության ծավալման, տարածման, նորից եղավ նույն Հայաստանում, չէ՞, տապանիչավ արատ լեռան գագաթին, նորից աստված պաշտությունը եղավ Հայաստանում, Նոյը զոհ մատուցեց, ծիածանը երևաց, աստված խոսաց, պատվիրաններ տվեց, դա կրապաշտություն չէ, դա իրական աստված պաշտություն էր, կա մի աստված, մնացած բաները ամբողջովին շեղ աղանդներ, կրոններ են, որոնք աստված պաշտության իրականի հետ կապ չունեն։ Իսկ Հայաստանում ի սկզբանե եղել այդ իրական աստված պաշտությունը։ Եվ մեր հայկ նահապետն էլ, երբ որ Նոյի ոտքերի մոտ աճեց, զորացավ, ինքն էլ ընդունեց նույն աստված պաշտությունը։ Այն արարչինով ստեղծել է երկինքը, երկիրը, երկիր, ամեն երևելի և անտեսանները նույն աստված պաշտության հետևորդ էր։ Դրա համար ինքը պատերազմը Բելի դեմ առաջերտին զուտ կրոնական հողի վրա, երբ որ Բելը պարտադրում էր կրապաշտություն, նա ասեց, շուն ես դու և քո ետևից բոլորը շներ են, նկատում էր, դուք կրապաշտներ եք այդ առումով։ Եվ ինքը հանուն Աստծո զենքը վերցրեց և ասեմ ձեզ, նետաղեղն էլ որ կա, յուրահատուկ նետաղեղ էր, որը տեսիլքով ստացավ երկնքից, ինչպես որ գրված է խորենացու մյուսների մոտ, և այդ եռաթև աղեղով խոցեց, սպանեց կրապաշտության հիմնադրին։
Դրա համար ուզում ասեմ, Աստված պաշտությունը սկզբանը եղել է այս երկրում։ Եվ առաջի քրիստոնյա պետություն լինելն էլ բնականաբար հետևում էր, պետք է գար հենց այստեղ լինել, որովհետև ոնց տեսնում եք, սա հենց այնպես պատահականների շղթա չի, այլ Աստված է կամեցել, որ այս երկիրը իսկապես այդ բոլոր սքանչելիքները հավաքվեն մեկտեղ։ Դրա համար, երբ որ քրիստոնությունը եկավ, առաջերտին ինչ տեղ ունեցավ, Հայաստան ինքն էլ ամբողջովին խրված էր կրապաշտության մեջ։ Եվ Տրթատն էլ, դու հիշում եք, նույն կրապաշտության հետևորդ էր, համայը Հայաստանում քրիստոնությունը առաքյալներից ու բավականին հայրապետներ են ունեցել այս առաքյալներից ու մինչև Տրթատ, մինչև, բայց իրականում շատ են հալածվել, հալածանքներ շատ է դարերի ընթացքում։ Ամենավերջին հալածանքը եղավ Տրթատի կողմից։ Երբ որ ինքը իմացավ, որ լուսավորչի հայրը անակն է սպանել իր հորը, դրա վրա շատ այսպես մոլեգնես կատաղեց։ Երկրորդ օր իմացավ քրիստոնյայի եւ չի ուզում խոնարհվել լուսա Գրիգորը կուրքերին, նրան մահապատժ ենթարկեց, այսինքն իր մտածելակերպով ենթարկեց, եւ մեծ հալածանք սկսեց ամբողջ Հայաստանում քրիստոնեության դեմ։ Եվ երբ որ եկան Ռուսինյակ կույսերը, նա շատ այդպես սիրահարվեց Ռիպսիմեին, եւ դա էլ չստացեց, դրա վրա ավելի բարկացավ, ավելի մեծ հալածանքներ սկսեց։ Այսինքն պատկերացրեք, համբարը քրիստոնեությունը, ինչ ասեմ, շատ քիչ մարդկանց միջոցով, որ դեռ պահպանում է իր գոյությունը, փախած ամեն մեկ իշխոր մի լեռներում միտեղ։ Եվ մի պատկերացրեք, գան այդ մարդկանց ասեմ, փախած իշխոր մարդկանց։ Գիտեք, որ մի ամիս հետո ձեր երկիրը պիտի դառնա առաջին քրիստոնյա պետությունը երկրում, ով կհավատա։ Անհնարին բան չէ, այս մի որևէ դրական, մի որևէ այդպես բան չկա, որ դրանից ելնելով իսկապես դա կարող է իրականություն դառնալ։ Բայց Աստծո հրաշքով դա տեղ ունեցավ։ Այն Գրիգորը, որ պետք է վաղուց մահացած լիներ, 13 տարի Աստծո շնորհով մնաց գբի մեջ։ Եվ երբ որ ինքը դուրս եկավ, բնականաբար դուրս եկավ մի անձնավորություն, որ իհարկե Աստծո շնորհով լեցուն էր, բայց ֆիզիկապես ինքը փաստորեն ոչ թե ինչ-որ զորքի առաջնորդ էր, ոչ թե ինչ-որ, որ կարողանար զենքի ուժով քրիստոնեություն մցնել Հայաստան։ Դա բացառվում էր։ Ոչ մի քրիստոնյա պետություն դեռ գոյություն չուներ, որ ինքը մտներ եւ պարտադրեր Տրթատին քրիստոնեություն ընդունել։ Չկար, այդպեսի պետություն չկար։ Բոլորը կրապաշտ են, բոլորը հալածում են քրիստոնեության։ Այն, որ ասում են զենքի ուժով քրիստոնեությունը մցրեցին Հայաստան, մենք տեսնում ենք դա բացարձակ անմտություն այն առումով, որ իբր թե Գրիգոր Լուսավորիչնա զենքն առեց ձեռքը, թե ուրիշն է եկել, իսկ ինչ վերաբերում Տրթատին, Տրթատի ինքն էր ամենամեծ հալածողը քրիստոնեության։ Կա այսպիսի մի տեսակ, երբ քրիստոնեությունը դարձավ պետական կրոն, այդ ժամանակ վերացվեցին բոլոր մագաղաթները, հին գրերը, մատյանները, ամեն ինչ, ինչ կապված էր նախաքրիստոնեական շրջանի հետ։ Ինչու այսպես եղավ, չէին կարող արդյոք դրանք պահպանել, դրանք ում էին խանգարում։ Ինչպես ասեցի, դա հրաշքով դարձը տեղ ունեցավ։ Տրթատը, մյուսները, իրանք դարձան քրիստոնյա, ամբողջ արքունիկը դարձավ քրիստոնյա, նրանք ցեցին հալածել, նրանց ովքեր չէին ուզում ճշմարիտ Աստված պաշտությունը ընդունել, այն Աստված պաշտությունը, որ ի սկզբանե եղել է հայոց աշխարհ, ոնց որ ասեցի, դրախտի հայտահապետի Նոյի ժամանակներում։ Բնականաբար, եթե ասենք, տեսնում եք, որ կա մի բան, որ իրականում չարը մեկը բարի, բարին բնականաբար պետք է ինչ-որ ձևով այդ հարցերը լուծի, որ բարին ավելի ծավալվի։ Այդ ընթացքում, այդ հալածանքների ընթացքում նման այլակրոն, օրինակ ասենք, օրինակի համար, Ռուսաստանով Ֆրանսիայում արգելվեց Եհովայի վկաների գործնեություն, չէ՞։ Նույն ձև էլ արգելվեց այդ ժամանակ մնացած այլ կրապաշտական այդ կրոնների գործնեություն։ Ասեմ ձեզ, Հովան Մանիկոնյանի մոտ, մեր պատմահայրերից այսպես ասենք, գրված է, որ Հայաստանում այդ ժամանակ կան այս հնդկական կրոնի հետևորդները մեծ չափով, Կրիշնոյիներ, ինչ-որ, երբ որ եկան նրանց հալածելու և հանեցին այդ քուրմերին, բացեցին, տեսանք բոլոր այդ քուրմերը, նրանք այդպես ծածկել էին դեմքերը, բոլորը սևամորթ են, հայեր չէին ազգությամբ, գիսաններ են կոչում, որտեղ այդպես մազեր ունեն, մի խոսքով, եւ նրանք խրված այդ դիվական կրապաշտության կրոնի մեջ ասեցին, որ մենք կսպանվենք, բայց ետ չեն դառնա այդ կրոնից, իրանց այդ բերած կրոնից, եւ բնականաբար իրենց մատյանները ամբողջովին պետք է լեր նման ուրակ աղանդույթի կախարդություններ, ես չգիտեմ, տարատեսակ հմայություններ, որը բնականաբար պետք էր այրել։ Երբ որ կարդում ենք Պողոս Առաքյալի գործնեությունը, գործկառակելություն, պատմում է, թե ինչպես իր քարոշցությունից հետո մարդիկ հույներ են ժամանակ
կամավորապես բերում էին հազարավոր ոսկիներ արժեցող գրքեր, որոնք կախարդություն էին, որոնք մի խոսքով քրիստոնեությանը դեմ բան, իրանք իրենց կամքով այրում էին, ոչ թե պարտադրում էին, մարդիկ որ լուսավորում են, հասկանում են ինչ բան է խավարը, եւ բնակաբար ժամը խավար իրանցից հեռացնել, իրենց կամով վերեց եւ այրեցին այդ բոլոր գրքերը։ Դա միանշանակ չի, որ ասենք ամեն ինչ այրեցին մեզ մոտ։ Մենք տեսնում ենք Մովսես խորենացին պատմա, թե ինչերից է օգտվել։ Ինքը հո օգտվել է նաև մեհենական այդ գրականություններից։ Դրանք եղել են, ոչ ամբողջովին տեսել են, որն է պիտանի, որն է անպիտան, բնականաբար այն ինչ որ այրելու, այրելու, պահելու, պահել են։ Չոր շատ գրքեր կան խորենացին օգտվել է, շատերը օգտվել, որ մնացել են այդ ամեն ինչը։ Այնպես չի, որ կուրությամբ ինչ որ տես վայրագաբար ամեն բան այրել են, տես բան չկա։ Պարոն Արևշատյան, եկեք այժմ համեմատենք քրիստոնեական եւ ոչ քրիստոնեական շրջանում Հայաստանի աճն ու զարգացումը։ Ինչ տվեց քրիստոնեությունը Հայաստանին, եթե օրինակ հաշվի առնենք, որ այո, ժողովուրդը գուցե հոգեպես լուսավորվեց, սակայն երկիրը ինչ ձեռքբերումներ ունեցավ քրիստոնեությունից հետո։ Նախ ասեմ, որ մինչ քրիստոնեության եղած շրջանը, եթե չհաշվենք իմ ասած աստվածպաշտության ժամանակը շրջան, արդեն կրապաշտության էս մյուս ընթացներում, իհարկե մենք ունեցել ենք շատ մեծ առաջ ինչպես առաջընթաց դեր, առաջ խաղացում քաղաքական առումով, եթե կարդակ երկրորդ հատորը, այնտեղ մենք կտեսնենք ոնց են Հայաստանում մեծ պատերազմը տեղ ունեցել դեռ մոտավորապես Քրիստոսից առաջ 4300 թվականին, ուժեղ կուտիների պատերազմ, կուտիրի ղլեց հայերը, որոնք ոնց վրա հարցակվել են նարամսին մյուսները, եւ հայերը կոտորելով նրանց գրավել են ամբողջ միջագետքը և հզոր թակավորություն են եղել, և իսկապես ունեցել են թե շատ մեծ էկոնոմիկա, ամենից շատ լավ է եղել։ Դրանից հետո եղել է հիքսոսների արշավանքը, Եգիպտոս, այսինքն հայերը շատ հզոր են եղել, քանի որ ունեցել են այն լեռնաշխարհը նաև, որտեղ բոլոր մետաղների հայրենիքն է, սկսված պաղանձից, սկսված բրոնզից, երկաթից, բոլոր գիտնականների, լուրջ գիտնականների աշխատությունների հիմա վրա մենք տեսնում ենք, որևէ այնպես առարկություն չկա, որ եղել է հենց հայրը, ու ոչ միայն դա, շատ-շատ այլ բաներ, ձիերի, մարտակարգերի հզոր մի երկեր եղել, երկար ժամանակ, բայց դե բնականաբար եղել է ժամանակ, որ նաև պարտության շրջան է եղել, եղել ասենք ասորիների հետ պատերազմում պարտությունները, նաև հաղթանակներ, ուրարտու շրջանը, մյուս իրավիճակները, բայց աստծո ողորմությամբ մենք ի սկզբանե եղել ենք եւ գանք մինչեւ այսօր, ամեն մի աստղի, որ գոյություն ունի այդ ընթացքում։ Ասենք ես քրիստոնեությունը մենք պետք է չմոտենանք որպես մի ավելի շոր, մի յուրահատուկ մի կրոնի, որը կարող է մեր երկիրը ավելի այսպես զարգացնել, ավելի ասենք տնտեսությունը աճ ունենա, մյուս բաները։ Քրիստոնեության էությունը դրանով չի, Քրիստոս ասեց երկնքի արքայությունը փնտրեք, մնացածը ինչ որ ձեզ պետք է, ձեզ ավելիով կտա։ Նախ եւ առաջ քրիստոնեության մեջ մենք պիտի փնտրենք Քրիստոսին, փրկությունը, որ ամեն մարդու համար է, եւ այդ ժամանակ էլ մարդ Աստված հարաբերությունը սկսում է արդեն շտկվել, որը ցավոք այսօր մեր մոտ շատ խաթարված վիճակի մեջ, եւ այդ ժամանակ Աստծո ողորմության դռներն են բացվում երկրի վրա։ Քրիստոնեությունը իրականում երկու ուղղություն է մեզ ցույց տալի՝ մարդ Աստված, ազգ Աստված, այդ հարաբերությունները։ Մինչև մարդ Աստված հարաբերությունը չկարգավորվի, ազգ Աստված հարաբերությունը չի կարգավորվի։ Եթե մարդիկ ուղղակի քրիստոնեություն են բանջարեն, որ մենք օրենքներ ունենք, մենք աշխատենք այդ օրենքներով ապրենք, մենք պիտի հավատանք իրապես Քրիստոսի ասածներին։ Եթե մենք առաջի քրիստոնյա պետության ժողովուրդ ենք, մենք պետք է դա կյանքով, մեր կենցաղով դա ապացուցենք։ Մենք պիտի կարողանանք նախ եւ առաջ մտածել այս կարճ կյանքը, որ մեզ տրված է, այս ժամանակը, որ կյանքը, որ մեզ տրված է, դա անցողիկ մի բան է, մենք ունենք թե այստեղ հայրենիք եւ այնտեղ երկնային հայրենիք, դա է քրիստոնեություն, առանց դրա գոյություն չունի քրիստոնեություն։ Դրա համար մենք քրիստոնեություն ընդունելով նա պիտի հիշենք, որ նախ եւ առաջ խաչ ենք կրելու, ինչ որ Քրիստոս ասեց՝ ձեր խաչը վերցեք եւ իմ ետևից եկեք։ Բայց երբ որ մենք իսկապես կարում ենք խաչը կրել, նորից եմ ասում, օրտվում է ամբողջ երկիրը։ Հիմի պատկերացրեք, մենք ընդունած չլինենք քրիստոնեությունով, մենք պետք է լինենք։ Մենք պիտի դառնանք աշխարհում միակ հեթանոս երկիրը, որոնք իշխոր արամազների են պաշտում, բան։ Բնականաբար այս երկիրը հիմի գոյություն չունի աշխարհի վրա։ Արդյոք ճիշտ է այն պնդումը, որ եթե հայերը չընդունեին քրիստոնեությունը, ապա կձուլվեին հարևան ազգերի հետ։ Գիտեք, իմ կարծիքով, եթե քրիստոնեություն չընդունեին, հայերը լինել չլինի մի հաշիվ էր, կարող է լինեին, կարող է 200,000, 200 միլիոն հայ լիներ, օրինակի համար։ Լավ, ասենք գրավեցինք բոլոր ազգերին, դառնանք աշխարհի տերը, էհա վերջը, դրա իմաստը ինչու՞ն է։
դրան եմ կրկնում, հայերը քրիստոնեական չընդունել, բնականաբար նաև կարող են հեշտ լուծվել։ Օրինակ, Պարսկաստանում եւ Լեհաստանում կային հայ գաղութներ։ Լեհաստանում շատ լավ ընդունեցին հայերին, մեծ պատիվ տվեցին, եւ դա շատ վատ անդրադարձավ հայերի վրա, որտեղ նա տարալուծվեցին նրանց մեջ։ Իսկ Պարսկաստանում շատ բնակայելի վատ չեն ընդունել, բայց ամեն դեպքում ավելի այսպես մահմեդական շրջապատի մեջ նեղված վիճը, ու դա պահպանվեց, հայությունը պահպանվեց, քրիստոնեությունը պահպանվեց, եւ ավանդույթները պահպանվեցին իրենց մոտ։ Այսինքն այդ նեղությունները մյուս բաներն էլ ավելի մեծ պահում են որպես ազգ, որպես քրիստոնյա։ Եթե նրանք էլ ասենք թույլ գտնվեին, կտարալուծեին մահմեդական գտա։ Լեհաստանում շատ կան մարդիկ յան ազգանունով։ Գիտեն որ աս նախահայրերը հայեր են, բայց այսպես որ տարալուծվեցին, լավ ասենք նպաստավոր պայմաններ ապրելու, աճ ունելու, բայց իրանք որպես հայ վերացան։ Եվ շատ տեղեր կան նման բաներ։ Բայց նեղությունների մեջ հայկական գաղութները միշտ պահպանվել են, թե Բեյրութում, Սիրիայում, ուրիշ վայրերում։ Պարոն Արևշատյան, ինչ կարծիքի եք այն մասին, որ կրոնն է պահպանում հայի ինքնությունը։ Արևմտյան Հայաստանում հայերի դեմ իրագործված ցեղասպանությունից հետո այնտեղ ապրող հայերի համար այժմ միայն կրոնն է, որ նրանց ինքնությունն է պահում։ Դե գիտեք, եկեղեցին մեծ դեր է տանում այդ առումով, հայապաշտպանության առումով։ Գիրակները, դպրոցներ, հավաքներ, պատարակներին մասնացել, այդ առումով հնարավորից աշխատում է այդ հայությանը, պետք է միակ կառույցն է, որը զբաղվում է լուրջ այդ հարցերով, հայապահպանման հարցերով։ Դե ինչ ասեմ, եթե մենք ավելի խորանանք մեր պատմության մեջ, ոչ միայն զուտ չոր այսպես աշխարհային են պատմության, որ ունենք, այլ նաև այն, որ ինչ որ մեզ հասնել մեր եկեղեցու հայրերը, ասենք կլեք Սահակ Պարթև, Մեսրոպ Մաշտոց, Ղազար Փարպեցի, մենք կտեսնենք, որ պատմությունը կերտվում է ոչ միայն քաղաքականությամբ։ Դեռ 1000 մոտավորապես 500-600 տարեց Սահակ Պարթևի տեսիլք հասկացողություն գոյություն, որը հայտնություն է, որը այս մեր վերջի օրերի համար են։ Ներջի համար է, որ մենք դարեդար խոսվել այդ մասին, երբ որ նայում ենք տարբեր դարերում տարբեր պատմաբաներ միշտ գրվել են այդ մասին, Սահակ Պարթևի բոլորը ամեն սերուն ցանկացել, որ դա իրականանա իրենց օրը։ Բայց ես կարծում եմ ավելի շատ մոտ է հենց մեր օրերին դա իրականանալ։ Իսկ դա մոտավորապես ինչ է ասում, որ վերջերում հայերը, Հայաստանը, հայերը, քրիստոնյա վիճակը կնմանվի ջնջած մագաղաթի, անընթեռնելի, այսինքն հեռու կլինենք մեր ճիշտ կարգավիճակից, դիրքից, բայց միանգամից հանկարծ գլխի վրա ամեն բան շուռ կգա եւ կսկսի ոսկեդար Հայաստանում։ Դա Սահակ Պարթևի տեսիլը, որ շատ համապատասխանում է Գրիգոր Լուսավորչի եղած ժամանակներին։ Չէ, այն ժամանակ էլ չոր կռապաշտություն էր, գլխի վրա շուռ եկա, միանգամից դարավ առաջին քրիստոնյա պետություն։ Այն նմանօրինակ մի բան մեզ է սպասում, եթե մենք այ մեր գրքերը որ կան, դրանք համ հոգևորն ու աշխարհիկ պատմությունը միաձուլված են, որպեսզի մենք կարողանանք հավասարակշիռ կերպով նայել մեր պատմությանը, ոչ աջ շեղվել, ոչ ձա, ոչ ամբողջովին կրոնական նայել, ոչ ամբողջովին չոր աստվածայինից հեռու քաղաքականի վրա սևեռել։ Երկուսը միասին, երբ որ բերում ենք, մեր Հայաստանի պատմությունը դառնում է շատ գեղեցիկ խճանեկար, փոքր-փոքր բանով ձևավորվում է այդ հիանալի տեսք, որը իսկ սկզբից մինչև վերջ, մինչև մեր օրերը ցույց է տալի մեր Հայաստանի հայ ժողովրդի կարգավիճակը։ Ճիշտ է, շատ հարցերում ենք, շատ հիասթափված ենք մեզնից էլ, մեր իրավիճակից էլ, բայց դա գիտեք ոնց է, այ եթե կարդացել եք Սուրբ Գիրքը, Դանիելի Մարգարեություն, այնտեղ Նաբուկոդոնոսոր արքան մի երազ է տեսնում, որ մի հատ ահավոր մեծ հսկա արձան է կանգնած, որի գլուխը ոսկուց էր, ներ ձեռքերը բանը երկաթից, մնացը պղնձից, ոտքերը կավից, եւ ոչ մեկ չի կարողանում պատմել, մեկնաբանել այդ երազը, միայն Դանիել Մարգարեն Աստուծո տեսնում է, որ դա բան է, Բաբելոն է, այդ արձանը։ Գլուխը դա Նաբուկոդոնոսորն է եւ թագավորությունը, հետո գա ուրիշ թագավորություն։ Այ Հայաստանը նման կեր կարելի է մի ազնավորություն պատկերացնել, որ մի դար եղել է ոսկե դար, մի դար եղել է մետաղի դար, մետաղ դար խորթա որեմ ասում, այսինքն լավ, ոչինչ։ Եվ այդպես մենք պետք է նայենք, ասենք այդ նման նույն հայը ուղղակի տարբեր դարերում, տարբեր կերպերով, բնականաբար մարդը երբ որ ապրում է, հիվանդանում է, առողջանում է, փառքել է, ձեռք բերում, փորձության մեջ է անկան, նույն ձև էլ ազգն է։ Բայց մենք փառք Աստծո, որ դեռ գոյություն ունենք, ինչքան ազգեր մեր հետ եկել են, նա գոյություն չունեն։
Իսկ մենք ոչ միայն գոյություն ունենք, այլև մենք դառնանք այն ճշմարիտ Աստված պաշտությանը, որ հայկ նահապետն էր պաշտել հին ժամանակներում։ Առաջի քրիստոնյա պետություն։ Մենք այսպես խոսում ենք, չէ՞, բայց այլ երկրներում, այլ ազգերում էս, որ ասում են, նրանք ապշում են այս ամենի չվեր։ Զարմանում ենք, խոնարհվում են այս երևույթի առջև, որ մի ազգի տրված այնքան բաներ, որ բազմաթիվ ազգի դրա մի փոքրին չեն արժանացել։ Ուղղակի մենք ցավոք չենք գնահատում դեռ այդ ամեն ինչը, դեռ հոգևոր աշկերով չենք նայում, այդ դրա մասը չենք կարողանում ճիշտ կողմնորոշվել մեր պատմության, մեր հոգևոր իրավիճակների մեջ։ Պարոն Արուշացյան, թերևս յուրաքանչյուր հայ փորձում է իր կյանքում ինչ-որ մի բան անել իր երկրի համար, և դուք էլ բացառություն չեք, այսօր փորձում եք նաև ձեր գրքերով աշխարհին ներկայացնել մեր պատմությունը, իրական պատմությունը, ինչպես դուք նշեցիք, համատեղելով հոգևորը և աշխարհիկը։ Այս պարագայում կուզեի միասին քննարկենք ձեր գրքերը, քանի որ մի փոքր հուսալով, որ հետագայում ավելի մանրամասն մեզ հետ քննարկում կունենաք, ուղղակի կուզեի մի փոքր անդրադառնալ, թե ինչ գլուխներ են տեղ գտել այդտեղ, ինչի որոշեցիք հենց սա գրել, և ինչ ձևով եք այն ներկայացնում աշխարհին, արդյոք կան թարգմանված տարբերակներ, կարիք կա թարգմանելու, և այլն, այս մասով մի փոքր։ Գիտեք, ի սկզբանե, որ մենք արդեն կամաց-կամաց ավելի խորանում են մեր պատմության հոգևոր առումներով, աչքի ընկավ հենց այդ բանը, որ յուրահատկությունները, որոնք մենք ունենք, որոնք անտեսված վիճակի մեջ են։ Օրինակ, դրախտի արարումը հայոց աշխարհում։ Դե մարդիկ կան շատերը թերահավատությանի դրախտի շման չէ, բայց երբ որ մենք նայում ենք գրքի մեջ, կան 20-ից ավելի քարտեզներ արևմտյան գիտնականների, որտեղ հենց Հայաստանի կենտրոնում նշված է Եդեմ դրախտը։ Նրանք բոլորը գիտնականները հավատում են, մենք թերահավատության մենք մեզ վերաբերում։ Այսինքն առաջագործությունը ինչի է գրված, Հայաստան առաջագործությունից մինչև երկրորդ գալուստ։ Այսինքն այս առաջագործությունը սկիզբը Հայաստան աշխարհում է սկսվել, այսպես ասած։ Եվ մարդկության, ինչպես ասենք, Նոյան տապանը, երկրորդ գիրքն, դրանից հետո գալիս է հայկ նահապետի պատերազմը, ոչ ուղղակի ինչպես որ գրված, այլ բազմաթիվ գիտնականների այլ երկրների մեր հավաքած իրենց նյութերից, որ ավելի մենք տեսնենք, սա ոչ թե առասպել, այլ իրական պատմություն։ Գալիս է լեզվի մասին, այն որ հայոց լեզուն եղել է առաջի ադամական լեզուն։ Սա նորից, ասում ենք, բազմաթիվ լեզվաբանների հիմնավորում, տարբեր ազգերից վերցված, որ մեր մայր լեզուն է, որից առաջացել մնացած բոլոր լեզուները։ Դրանից հետո արդեն գալիս է մեզ Հայաստանի, ինչպես ասեցի, են քիչ առաջ, որ յուրահատուկ տնտեսական այդ վիճակը, որ մենք ունեցել ենք, այդ հայրենիքը, թե պղնձի, մյուս բազմաթիվ բաների, որոնք նորից եմ ասում, հնագետների, այդ պատմաբանների, բազմաթիվ մարդկանց հիմնավորումնի վրա, այսինքն որևէ կասկածի տեղիք չեն տալիս, և վերջում կամ վերնագիրը, որը մի քիչ ավելի, ոնց ասեմ, սուր գիրքը ծանոթ մարդկանց համար ավելի տենց ընկալելի կրի, դա նույն հայկ նահապետի մասին է նորից, որը ինքը եղել է աստվածաշնչյան Մելքիսեդեկ հայրապետը, որը եղել է, այսպես ասած, շատ խորթավոր անձնարություն, մինչև այսօր ոչ մեկ չգիտի ով է եղել այդ մարդը, որտեղ իրեն համեմատել են մեկ աստծո հետ, մեկ հրեշտակների հետ, որտեղ խորթավոր բաներ է գրած իր մասին, անհայր, անմայր, մի խոսքով աստծո որդու նման, բայց իրականում, երբ որ տեսնում ենք, դա ավելի միակ տարբերակն է, որ ավելի ճիշտ, ավելի մոտ է, որ դա եղել է հայկ նահապետը, որը առաքելությամբ գնացել է Պաղեստին, կառուցել է Սաղեմ քաղաքը, որը այսօր Երուսաղեմն է, որը խոսքով դա երկու բառով ասելով իհարկե դժվար ընկալելի է, բայց եթե մենք կարդում ենք հիմնավորների վրա սևեռվում ենք, տեսնում ենք, դա միանշանակ լուրջ հիմնավորների վրա գրված աշխատություն է։ Երկրորդ հատորը նմանապես արդեն գալիս է նորից շատ հնություններից, մեր Արամայիս արդեն հայկի որդու մյուսների ժամանակներից, Կադմոսի ժամանակից, հայկի թորից, երբ որ նրանք պատերազմ են մղել, ավելի շուտ դեռ Սարգոնի մասին, Սարգոն առաջինի մասին, որը ըստ մի խոսքով հայկական ծագում ունի, որը եղել է Ակադի առաջի կայսրը Բելից հետո։ Եվ ապա Կուտիների պատերազմը, Հիքսոսների պատերազմը, Քասեցիների պատերազմը, դրանք բոլորը հայկական Հայաստանից եղած զորքերն են, որոնք տարբեր երկրներ գնալով գրավել են ահռելի մեծ տարածք եղել այդ ժամանակաշրջանում, Եգիպտոսից սկսած մինչև Հնդկաստան արիների և Միջագետ Քասեցին, այդ մեծ տարածք եղել է հայկական, այսպես ասած, ուժի ներքո, ասեմ, ինչպես էլ է դառնում,
Եվ դա նորից կրկնում եմ մի տանիների պատմություն, մի տանիների, որը եղել է հայկական պետություն։ Եվ այդ բոլորը պետք է անպայման, ասենց ուղղակի խոսքով ասել, դա ինչ մի մասն է, որ ասեցի, կան շատ բաներ, որոնք օրինակ հոբ նահապետի մասին, որ հայկական ծագում Հայաստանում է եղել։ Մի խոսքով շատ-շատ բաներ կա, որը պետք է ընթերցել սկզբից, որպեսզի այդ հիմնավորումները կասկածի տեղի չտան, մյուս բաների համար։ Մեկը մյուսին հիմք է ծառայում, մենք ավելի ճիշտ կարողանանք ընկալել այդ ամեն ինչը։ Եվ երրորդ, չորրորդ հատորներ են լինելու, որը կգանք ասենք մեր ժամանակներում, ինչպեսացի Սահակ Պարթևի տեսիլքի համար, նաև կասենք, թե ինչ է սպասվում առջևում հայ ժողովրդին։ Պարոն Արևշատյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Խնդրեմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդաշարի շրջանակներում զրուցում էինք Աշոտ Տպիր Արևշատյանի հետ։ Կհանդիպենք։